Մեղադրել Աշոտ Վրանտի Մինասյանին անհապաղ ազատ արձակել կավակից։ Դատարանի դահլիճը թնդում է այսքան սպասված նորությունից։ Սյունիքի մարզի Առաջինատյանի դատարանը փոփոխում է Սիսական ջոկատի հրամանատար Աշոտ Մինասյանի խափանման միջոցը։ Նրա նկատմամբ, որպես կապակցված խափանման միջոցներ կիրառել չհեռանալու մասին ստորագրությունը եւ դրան մեղադրող դատախազը միջնորդել էր խափանման միջոցը նույնը թողնել այն հիմքով, որ հայտնվելով ազատության մեջ, Մինասյանը կարող է ավարտին հասնել հանցագործությունը, որը պատրաստվում էր կատարել իր մոտ հայտնաբերված զենքով։ Մեղադրյալը նպատակ է ունեցել կատարել որոշակի հանցագործություն, ինչը ռիսկը դեռևս չի նվազել։ Դատախազի փաստարկները զուր կենտրամաբանությունից հակատարձում է Մինասյանի պաշտպանը։ Նախ զենքն ու զինամթերքը արգրավված են։ Ինչի անպայման է ենթադրյալ հանցանքը, որը որ նշում են կարող է կատարել, կատարվի հենց մեղադրյալ ներգրավվելուց հետո։ Գորիս քաղաք, որտեղ ընթանում է խափանման միջոցի փոփոխության վերաբերյալ դատը, ոչ միայն Աշոտ երկաթ անվամբ հայտնի Սիսական ջոկատի հրամանատարի ընկերներն են եկել։ Մտավորականությունը դատարանի Բաքու մարդար դատավարություն է պահանջում։ Դատավորների շատերը, հատկապես Երևանի եւ գումարած վերաքննիչ քրեական դատարանի վնգստացողների քանակը համալրում են Նիկոլի ասած ձևակերպմամբ։ Ես գտնում եմ, որ ցանկացած ոլորտում մնացել են մարդիկ, նաեւ դատական համակարգում, որոնք ըստ իրենց խղճի մտոք կվերաբերեն դատական գործընթացներին։ Այն ժողովուրդը, որը իր հերոսին, որը իր ամբողջ գիտակցական կյանքը նվիրաբերել է իր հայրենիքի քաղաքական եւ պատմական ճակատագիրը կերտելուն, եւ նրան ձեռնաշխտաներով պիտի բերեն դատարան, այդ ժողովուրդը հավատացեք իր բարոյականության ուղիղ 50%-ը արդեն կորցրել է։ Դատախազության որակմամբ ահռելի քանակով զենքը հայտնաբերվել է Սիսիան քաղաքի Կանթեղ ռեստորանին պատկանող մի ենթակառույցից։ Այն տնօրինում է հենց մեղադրյալը, հայտարարում է դատախազը, բայց տարածքի սեփականատերը Մինասյանը չէ, իսկ դրանից օգտվել կարող են անսահմանափակ թվով մարդիկ, դատարանին ասում է պաշտպանը։ Շարունակվել է տիրապետվել իր օգտագործել Աշոտ Մինասյանի կողմից և նա ապօրինի ձեռք բերել և այդ բանը բայց արգրաված ընկերն ու հրաժարվել։ Հիշեցնում է հայտնի Կարգին հաղորդման ճանապարհներից հայտնի մի դրվագ։ Եթե հայտնաբերվել է Սիսիան քաղաքում ռազմամթերք, ուրեմն Կանթեղ ռեստորանային համալիրի շրջակայքում է հայտնաբերվել։ Եթե Կանթեղի շրջակայքում է հայտնաբերվել, ուրեմն հաստատ շատ է։ Եթե շատ է, ուրեմն ո՞ւմը պետք է լինի Սիսիան քաղաքում, ապա Աշոտ Մինասյանը։ Ես չէի կարող նա դեպուտատի նախ գեներալի նախ բանի անմիջա բիզնեսմենի ասել զենքերը բաղել։ Այդ անտեր վիճակում նստում է դա։ Գործում առկա ուշագրավ այլ տեղեկություններ էլ կան։ Պարզվում է զենքը, զինամթերքը, պայթուցիկ նյութերը, որ հայտնաբերվել են խուզարկության ժամանակ, ոչ ավել, ոչ պակաս 2 դարի վաղեմություն ունեն։ Այս մեղադրանքը փորձառու զինվորական Մինասյանին վիրավորական է թվում։ Ուրեմն ես խելքս չեմ տվում, որ կարող ունենամ սեմն է, կորն է, ֆադոտ, ես պետք է թվերի զենքին հավաքի։ Զենք զինամթերքի մարտունակության մասին դատավորն էլ է հետաքրքրվում։ Ինչպիսի վիճակում էին այդ զենքերը գտնվում պահպանման առումով։ Արժանագետները, որ զենքերը գազները վրա արդեն եղել ժանգի նստված։ Մինասյանը նաև կարող է ճնշում գործադրել ցուցմունք տված վկաների վրա, հիշեցնում է դատախազը։ Սա էլ ծանրակշիռ հանգամանք է, որի համար կալանքը չի կարելի վերացնել, հայտարարում է մեղադրողը։ Պաշտպանությունը կրկին հակադարձում է, երբ վկաները ցուցմունք էին տալիս, Մինասյանը ազատության մեջ էր։ Մոտ 1 տարի հա ազատության մեջ է գտնվել։ Այդ ընթացքում այդ վկաները կհայտնեն, թե ինչպիսի ցուցմունքներ են տվել Մինասյանին։ Ենելու նաև իրենց ունեցած մտերիմ կապերը, ընկերական կապերը։ Կհայտնեի, որ այ քնիչի կանչից էսպիսի ցուցմունք տվեցի, էսպիսի անհավատն են նշեցի։ Ես հասկանում եմ ձեր հարցին։ Իմաստը, սակայն ենթադրություններ չեմ պատրաստում։ Ընկերական գործով որևէ անձ Աշոտ Մինասյանի դեմ ցուցմունք չի տվել։ Նիստի ավարտին Աշոտ Մինասյանը դատարանին դիմում է հայտարարությամբ։ Այնպես արեք, որ դատարանի բաղը չասեն բանտարան, դատավորին բանտարան։ Արսեն Դումանյան, լրաբեր։